Բարի երեկո, սիրելի Happy Shop օնլայն խանութի խորհրդատուներ, անդամներ և նորեկներ։ Այսօր մենք այս հանդիպմանը կքննարկենք Happy Shop օնլայն խանութի օնլայն մարքեթինգը, մեր աշխատանքի գործունեությունը, թե ինչ կանոններով ենք աշխատելու միասին և ինչպես ենք հասնելու հաջողության։ Ես ընտրել եմ մի կարգախոս՝ «Սկսիր քչից, վաստակիր ավելի շատ»։ Այո, այս կարգախոսը համապատասխանում է իրականությանը, սակայն քանզի Happy Shop օնլայն խանութում չկա ռիսկային գործոն։ Պայմանագիրը կնքելուց հետո ձեզ վրա ոչ մի պարտավորություն չի դրվում, և դուք կարող եք չեղարկել պայմանագիրը, երբ կցանկանաք, երբ գոհ չեք լինի, այսպես ասած։ Ինչևիցե, անցնենք առաջ։ Նաև ընտրել եմ համապատասխան նկար, որտեղ համապատասխանում է վերը նշված կարգախոսին՝ «Սկսիր քչից, վաստակիր ավելի շատ»։ Եկեք հենց այսօր դնենք այն ծառի սերմերը, որը մի քանի տարի հետո կարող է դառնալ պտղատու խնձորենի։ Happy Shop օնլայն խանութը պայմանագիրը խորհրդատուներին առաջարկում է կնքել պայմանագիր, որից հետո հնարավորություն է տալիս խորհրդատուներին զբաղվել սեփական բիզնեսով առանց տնից դուրս գալու և հնարավորություն է տալիս կազմակերպել էժան և որակով ապրանքների հավաքածու և ներկայացնել հանրությանը։ Եվ այսպես մենք ամեն ամիս խորհրդատուներին կներկայացնենք ապրանքատեսականու կատալոգ, որտեղ կլինեն ներմուծված ապրանքներից և թե Oriflame ֆիրմայի ապրանքներից։ Ես, ինչպես անցած հանդիպմանը նշեցի, մենք կնքել ենք պայմանագիր Oriflame ընկերության հետ և նաև Oriflame ընկերության ապրանքատեսականները կարող եք ներկայացնել, վաճառել և ստանալ ստաբիլ գումար։ Ինչևիցե, մեր հետագա հանդիպումների ժամանակ կխորանանք նաև այդ կողմ, այդ ոլորտում, հա։ Եվ այսպես, եկեք մենք սկսենք մարքեթինգ պլանը բացատրել ձեզ, որպեսզի հասկանաք ձեր աշխատանքի բնույթը, թե ինչպես եք աշխատելու, ինչպիսի ռիսկային գործոններ կան կամ որոնք են դրանք և այլն։ Մենք մշակել ենք օնլայն մարքեթինգի ամենահարմար և ոչ ռիսկային տարբերակը։ Ես անցած հանդիպմանը նշեցի բոնուս միավորների մասին։ Ինչ են դրանք։ Խորհրդատուն դուք եք։ Վաճառելով ապրանքը, գովազդելով տարբեր կայքերում, կլինեն մարդիկ, ովքեր ցանկություն կհայտնեն դառնալ ձեզ նման խորհրդատու, և դուք կօգնեք նրանց, որպեսզի նրանք դառնան խորհրդատու։ Գրանցելով և նրանց հետ պայմանագիր կնքելով Happy Shop օնլայն խանութը, նրանց հնարավորություն է տալիս աշխատել և համագործակցել մեզ հետ։ Եթե դուք հրավիրել եք երկու հոգու, ապա Happy Shop օնլայն խանութը ամեն մեկի համար ձեզ տալիս է 15 միավոր։ Եթե այդ երկու հրավիրված խորհրդատուները ընթացքում հրավիրեն իրենց խումբ նորեկների, ապա դուք կստանաք 5-5 միավոր։ Օրինակի համար կստացվի 40 միավոր և Happy Shop օնլայն խանութը կտրամադրի համապատասխան նվեր կամ ինչ-որ ակցիա կանի ձեզ համար։ Սա բոնուսների միավորների առավելությունն է, որը ձեզ համար մշակել է Happy Shop օնլայն խանութը։ Բոնուսների կվալիֆիկացիան ըստ ամիսների խորհրդատուի ստատուս։ Հաջորդ փուլը սա է։ Ինչ է կվալիֆիկացիա, ինչ ենք հասկանում կվալիֆիկացիա ասելով։ Happy Shop օնլայն խանութը ունի 3 ստատուս՝ Silver, Gold եւ Diamond, այսինքն արծաթ, ոսկի եւ ադամանդ։ Որպեսզի խորհրդատուն հասնի այդ աստիճաններին, նա պետք է կատարի որոշակի աշխատանք որոշակի ժամանակահատվածում։ Ինչպես տեսնում ենք ստորև, խորհրդատուն, որը նոր սկսել է աշխատանքը, եթե մեկ ամսում նա կարողանա հավաքել 150 բոնուս միավոր, ապա Happy Shop օնլայն խանութը նրա կարգավիճակը կսարքի Silver։ Եթե խորհրդատուն լավ աշխատում է մեկ ամսում եւ գումարում է նրան 20 օր, մեկ ամիս 20 օրում եթե խորհրդատուն հավաքում է 300 բոնուս միավոր, Happy Shop օնլայն խանութը տրամադրում է Gold կարգավիճակը։ Եվ վերջապես, եթե երկու ամսում մեր խորհրդատուն հասնում է 1000 միավորի եւ մենք տալիս ենք Diamond կարգավիճակը, խորհրդատուն վերածվում է Diamond Manager տնօրեն կարգավիճակի եւ հնարավորություն ունենում բազում գործունեություններ ծավալելու։ Ինչ գործունեություններ կարող եք ծավալել բոնուսները, նշված բոնուսները հավաքելու ժամանակ։ Եթե հավաքել եք 150 միավոր, 150 միավոր հավաքված խորհրդատուն ստանում է նվեր Happy Shop օնլայն խանութի կողմից։ 300 միավոր հավաքված խորհրդատուն ստանում է լրիվ զեղչ եւ հնարավորություն անվճար կատարել 3 պատվեր։ Իսկ 1000 միավոր հավաքված խորհրդատուին սպասվում է անմոռանալի ճանապարհորդություն։ Օգնենք մեկին, որ հասնենք 1000-ի։ Այսպես եմ խորագրել այս փուլը։ Եթե մենք մահկանացուներս իրար չօգնենք, ապա մեր բիզնեսը չի կարող լինել արդար եւ չի կարող կանգնել կայուն հիմքերի վրա։ Այստեղ նշել եմ, որ ստարտաբարոտ կոչվում է հաջորդ փուլը։ Սա դուք եք, սա ձեր հրավիրած երկու այն խորհրդատուները, որոնք հրավիրել են։ Նրանք նույնպես հրավիրում են երկուսի եւ այլն։ Դուք կատարում եք գործողություն եւ հնարավորություն եք տալիս նոր խորհրդատուներին կատարել եւս նույն գործողությունը եւ այդտեղից համ ձեր եկամուտը կբարձրանա, համ ձեր կարգավիճակը, նաեւ կբարձրանա նորեկ խորհրդատուների կարգավիճակը եւ կստանաք ընդհանուր գումար, ընդհանուր հաշվարկներով։ Այսպիսի պարզ մարքեթինգով մենք կարող ենք ինքներս լինել մեզ տնօրեն եւ ավելի շատ ժամանակ հատկացնել ընտանիքին, երեխաներին եւ վայելել կյանքը։ Սիրով ձեզ հետ Արթուր Մանուկյանն էր, Happy Shop օնլայն խանութի գործադիր տնօրենը։ Կհանդիպենք հաջորդ հանդիպմանը, որպեսզի քննարկենք ավելի մանրամասն։ Ցտեսություն, ուրախ էի այսօրվա հանդիպման համար։